Հունիսի 23-ն է, գտնվում ենք Զվարթնոց միջազգային օդանավակայանի ավտոկայանատեղիներից մեկում, որտեղ քաղաքացին իր ավտոմեքենան կայանել է, ապա կար ժամանակ անց վերադառնալով տեսել է, որ ավտոմեքենայի որոշ հատվածներ վնասված են, ու պատճառը տեսնում եք Զվարթնոց միջազգային օդանավակայանի հենան, այս ավտոկայանատեղի երկրորդ հարգի ավտոկայանատեղիում այդ վնասված պանելը ինչա չեմ հասկանում անկեղծ ասած, դրա հետևանքով թափված քարերը վնասել են ավտոմեքենան։ Զվարթնոց օդանավակայանը միշտ հայտարարում է, թե մենք միջազգային օդանավակայան ենք, միջազգային օրենքներով ենք աշխատում, եւ եթե քաղաքացին խնդիր է ունենում, մենք շատ արագ կարճ ժամանակում կամ հարթում ենք կամ փոխհատուցում ենք անում։ Հիմա իմ տեղեկություններով նշված ավտոմեքենայի սեփականատիրոջը Զվարթնոց օդանավակայանի պատասխանատուները, ովքեր հենց իրենք պետք է փոխհատուցում անեին, չեն ուզում այդ քաղաքացու խնդիրը լուծեն։ Իսկ Զվարթնոց օդանավակայանի աշխատակիցները ժամանել են ու հայտնել են, թե ավելի լավ է ավտոմեքենան տանենք մեր արհեստավորի մոտ։ Միջազգային ճանապարհ բռնած հարգելի Զվարթնոց օդանավակայանի պաշտոնյաներ, եթե ձեր շեֆի, ձեր ղեկավարներից որևէ մեկի ավտոմեքենան նման վիճակում հայտնվեր, նույն պատասխանն եք տալու, դուք պարտավոր եք քաղաքացուն փոխհատուցել ամեն մի վնասի համար։ Սա առաջին հերթին, նաև պիտի լուծեք խնդիրը։ Հիմա նայում եմ, դեռ այդ վերևի, հեսա տեսեք, այդ վնասված հատվածը, որտեղից որ քարերը թափվել են, չի կարգավորվել, դա էլ պիտի անեք դուք։ Կարող է այս մեքենայի տեղը հիմա մեկ ուրիշ ավտոմեքենա գա կայանվի ու նորից նույն խնդիրի առաջ կանգնի ու նորից նույն պատասխանները տակ։ Մի խափեք, եմ որ ասում եմ, հայտնի ֆիլմի նման դիպունքը խափում են։ Դուք պարտավոր եք դիմապակին էլա վնասված, դուք պարտավոր եք քաղաքացու ամեն մի հարցը պահանջը բավարարեք։ Մարդը նաև վճարում է կատարում, ես գիտեմ, որ ավտոկայանատեղիում վճարումներ են կատարում, մարդիկ վճարումն էլ է կատարում, բայց հայտնվում է նման իրավիճակներում։